Իրանի հետ նախնական գործարքը կնքվել է, ձեռք բերված համաձայնությունների մանրամասները կհրապարակվեն շատ շուտով, 7-ի խմբի գագաթնաժողովում Էմանուել Մակրոնի հետ հանդիպմանը հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Սպիտակ տան ղեկավարի խոսքով Իրանի ներկայիս ղեկավարությունը շատ ռացիոնալ է եւ ձգտում է օգնել սեփական երկրին, նրանց հետ գործ ունենալը հաճելի է։ Անչափ ուրախ եմ հայտնել, որ փաստաթուղթը ստորագրված է, Հորմուզի նեղուցն արդեն մասամբ բաց է։ Այժմ ականների հարցն է լուծվում, բայց նավերը փաստացի սկսել են դուրս գալ։ Հունիսի 19-ին նեղուցը ամբողջությամբ կբացվի եւ անվճար կլինի։ ԱՄՆ նախագահը կարծիք է հայտնել, որ Մերձավոր Արևելքում կարող են հիանալի իրադարձություններ տեղի ունենալ, նրա խոսքով շուկաների վիճակը բարելավվում է։ Թրամփը նաեւ չի բացառել, որ նավթի գների կարգավորման ֆոնին հակառուսական պատժամիջոցները կարող են խստացվել։ Ու գլխավորն այն է, որ Իրանը միջուկային զենք չի ունենա, նրանք լիովին համաձայն են դրան։ Հիանալի աշխատանք ենք կատարել, հուսով ենք լավ հարաբերություններ կունենանք եւ ընդհանուր լեզու կգտնենք, իսկ եթե ոչ, կվերադառնանք այնտեղ, որտեղից սկսել էինք, բայց չեմ կարծում, որ դա անհրաժեշտ կլինի։ Թրամփը հավելել է, ամերիկյան կողմը չի ցանկանում ստանալ իրանական հարստացված ուրանը, այն պետք է ոչնչացվի տեղում։ Նա մանրամասնել է, որ գործարքը հակաիրանական պատժամիջոցների մեղմացում չի նախատեսում, սակայն եթե Թեհրանը համապատասխան վարքագիծ դրսևորի, դա արդյունքներ կտա։ ԱՄՆ նախագահն անդրադարձել է Լիբանանին, շեշտել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն պետք է ավելի պատասխանատու լինի Լիբանանի հարցում։ Առանց ԱՄՆ-ի Իսրայելը գոյություն չէր ունենա եւ այնտեղ յուրաքանչյուր խելացի մարդ գիտի այդ մասին, հավելել է Թրամփը։ Դեռ պետք է տեսնենք, կարող ենք արդյոք կարգավորել Լիբանանի հարցը, թվում է, թե այն չունի վերջ, բայց դա պետք է, որ բարդ չլինի։ ԱՄՆ փոխնախագահն էլ կրկնել է, որ գործարքի պաշտոնական կնքման արարողությունը նախատեսված է հունիսի 19-ին, այն արդեն առցանց տարբերակով ստորագրել են ԱՄՆ նախագահը, փոխնախագահը եւ Իրանի խորհրդարանի խոսնակը։ Համաձայնագրում ասվում է, որ Իրանը ամերիկյան ոչ մի ցենտ չի ստանում։ Եթե իրանցիներն իրենց լավ պահեն, պատժամիջոցները մեղմացվեն, Իրան ինտեգրվի համաշխարհային տնտեսությանը, ապա մենք կհրավիրենք այլ երկրների այնտեղ ներդրումներ կատարելու համար։ Վենսը հավելել է, որ Թեհրանը դադարեցնելու է տարածաշրջանում ահաբեկչական կազմակերպությունների ֆինանսավորումը, թույլ է տալու, որ Իսլամական Հանրապետության միջուկային կարողությունները պարբերաբար վերահսկվեն։ Նրա խոսքով արաբական երկրները հավանություն են տվել Թրամփի գործարքին, Իրանը եւս կշահի դրանից։ Միևնույն ժամանակ փոխնախագահը նշել է, որ փաստաթուղթը դեռ վերջնական չէ եւ շատ մանրամասներ կհստակեցվեն ապագա բանակցությունների ընթացքում։ Թեհրանից եւս հաստատել են, գործարքը դեռ վերջնական չէ։ Ձեռք բերված համաձայնությունները կարևոր են պատերազմը դադարեցնելու եւ բանակցություններ սկսելու ճանապարհին։ Իրանը պատրաստ է հնարավոր բոլոր սցենարներին։ Մեր ժողովուրդը չի նվաստանալու։ Այս փոխըմբռնման հուշագիրը ամիսներ տևած երկխոսության եւ համառ ու հետեւողական աշխատանքի արդյունք է։ Եթե բոլոր դրույթները պատշաճ կերպով իրականացվեն, ապա մենք կարող ենք հպարտանալ այդ փաստաթղթով։ Փեզեշքյանը շեշտել է, Միացյալ Նահանգները պետք է հարգի Իրանի ազգային իրավունքները եւ համապատասխան դրույթները եւս ներառված են համաձայնագրում։ Նաեւ նշվում է, որ Թեհրանը եւ Վաշինգտոնն արդեն անցել են կարգավորման բանակցությունների երկրորդ փուլին։ Որոշել էինք բանակցությունները բաժանել երկու փուլի։ Առաջին փուլում էին պատերազմի ավարտի, Հորմուզի նեղուցի, Իրանի ծովային շրջափակման, իրանական միջոցների ապասառեցման, երկրի վերակառուցման հարցերը։ Նպատակն էր հասնել դրանց շուրջ փոխըմբռնման հուշագրի։ Բանակցությունները կշարունակվեն վերջնական համաձայնության հասնելու համար։ Արդեն դրա շրջանակում որոշումներ կկայացվեն միջուկային գործարքի եւ պատժամիջոցների վերացման վերաբերյալ։ Թեհրանի համար նաեւ կարեւոր է, որ Իսրայելը դադարեցնի Լիբանանում ռազմական գործողությունները, Իրանի ԱԳՆ-ից նախազգուշացրել են, եթե Իսրայելը չկատարի ամրագրված պահանջները եւ չհարգի Լիբանանի տարածքային ամբողջականությունը, Իրանը դուրս կգա գործարքից։ Մեր տեսանկյունից ԱՄՆ-ի հետ հուշագրի երկու կողմերն են Միացյալ Նահանգները եւ Իսրայելը ու Իրանն ու Հեզբոլլահը։ Ամբողջ ճակատով, այդ թվում Լիբանանում պատերազմի ավարտը ընդհանուր առմամբ ամբողջ պատերազմի ավարտի անբաժանելի մասն է։ Նաեւ կարեւոր է, որ Իսրայելը դուրս բերի ուժերն օկուպացված բոլոր տարածքներից։ Սակայն Իսրայելը կարծես դժգոհ է Թրամփի գործարքից։ Հրեա մի շարք պաշտոնյաներ հայտարարել են, որ Լիբանանում գործողությունները չեն կարող դադարեցվել։ Իրանի հետ հրադադարն էլ ոչ բոլորին է բավարարում։ Տասնամյակներ շարունակ ես պայքարել եմ, որ Իրանը միջուկային զենք ձեռք չբերի եւ շարունակելու եմ դա անել անկախ գործարքից։ Մենք փրկել ենք Իսրայել պետությունը ոչնչացումից, բայց պայքարը դեռ չի ավարտվել։ Մենք անվտանգության գոտիներ ենք ստեղծել Գազայում, Լիբանանում եւ Սիրիայում եւ կմնանք այդ տարածքներում այնքան, որքան մեզ անհրաժեշտ լինի։ Անդրադառնալով Դոնալդ Թրամփի հետ իր լարված հարաբերությունների մասին տեղեկություններին, Նեթանյահուն նշել է, վաղուց են իրար ճանաչում, շատ հարցերում համակարծիք են, բայց ունեն նաև տարաձայնություններ։ Ես պատասխանատու եմ Իսրայելի շահերի եւ անվտանգության համար եւ պնդում եմ, որ դրանք պահպանվեն, ընդգծել է Բենյամին Նեթանյահուն։ Նա հավելել է, դեռ մինչև վերջ հասկանալի չէ, ինչ տեսք է ունենալու Իրան-ԱՄՆ համաձայնագիրը։ Դիանա Գասպարյան, լուրեր։